Այո, ցավը մեծ է, եւ սկալով հանդերձ չպետք է մոռանանք սահմանին կանգնած զինվորի մասին։ Մենք դեռ հստակ քարտեզ չունենք, դեռ մեր ապագա անելիքները չգիտենք, իսկ զինվորը այսօր էլ հսկում է մեր ոչ հստակ ապագան, մեր ոչ որոշված սահմանը։ Մենք մեր ամուր ու միասնական թիկունքով պետք ենք մեր զինվորին, պետք ենք մեր երկրին, մենք ողջ ենք, ու այդ ողջության համար հավերժ պարտք ենք կենդանի և նահատակ զինվորներին։ 17 կուսակցությունները դա չեն գիտակցում, քանի որ նրանք ոչ զինվորի արժեքը գիտեն, ոչ սահմանի, ոչ հայրենիքի, չգիտեն, քանի որ նրանցից ոչ ոք պատերազմի օրերին սահմանում չեղավ։ Փոխարենը կազմ ու պատրաստ սպասում էին, որ հավաքվեն հրապարակում, որ Ներսի Կիսպիրյանը երգի իրենք էլ պար գան, ու ոչ մի հայրենիք։ Հայրենիքը նրանց պատկերացմամբ աթոռն է, իսկ մենք հայերս հողին նստած էլ մեր հայրենիքը կսիրենք ու կպաշտպանենք։ Թումանյանն ասել է, որովհետև շատերը ժողովուրդն ու ամբոխը շփոթում են իրար հետ, սրանք հակառակ բաներ են, ժողովուրդն իմաստուն է, ամբոխը հիմար, ժողովուրդը ծանր է, ամբոխը թեթև, ժողովուրդը մեծահոգի ու բարի է, ամբոխը դյուրագրգիռ վտանգավոր չար, ժողովուրդը խաղաղասեր է, ամբոխը կռվարար, և ամբոխամիտ ու ամբոխավար մարդիկ երբեմն ամբոխի գլուխն անցնելով, որ մի շատ հեշտ բան է, տիրում են ժողովրդին ու նրանց գցում զանազան կրակների ու կռիվների մեջ, որ նա չի էլ երազել։ Կարծես թե Թումանյանը մեր օրերի մասին է գրել, կամ չէ, այն օրերին էլ իրենց 17 կուսակցություններն են ունեցել, և ի հպարտություն մեզ գիտակից հայը չդարձավ ամբող և չգնաց նրանց հետևից։ Հասարակ թաղման ժամանակ ավելի շատ մարդ է հավաքվում, քան հավաքվեցին ազգակործանների կանչով, և եթե հանենք հսկող ոստիկաններին, լրագրողներին, պարտադրաբար աշխատանքից ազատման սպառնալիքով հրապարակ բերվածներին, ապա ռեալ միտինգի մասնակիցների թիվը 170-ն էր, ամեն կուսակցությունից 10 հոգի։ Ահա այսպիսի վեհու հզոր ազգ ենք մենք, և այսպես կլինի նաև առաջիկա արտահերթ խորհրդարանական ընտրությունների ժամանակ, կգնանք ազնվության հետքերով, կգնանք մաքուր ճանապարով, առանց վաճառվելու կտանք մեր ձայնը ազնվությանը, իսկ իրենց ընդդիմություն հռչակած կուսակցությունները կհավաքեն 170 ազնիվ ձայն։ Գիտակից ժողովուրդը անցյալ չի վերադառնա, քանզի անցյալում նա արդեն եղել է։ Ընթերցում եմ Հենրիկ Պիպոյանի գրառումը և հավատում, որ այն մի օր կյանքի կկոչվի։ Ուզում եմ ասել Վրեժի ծարավ իմ հայրենակիցներին, մենք Վրեժ կլուծենք, անպայման կլուծենք, չկասկածեք, բայց Վրեժի համար պատրաստվել է պետք։ Այն ժամանակ, երբ իսրայելական թերթերը կգրեն, որ հայկական աթսները երկնքում իրար հետ շախմատ են խաղում, ձեռքի հետ ոչնչացնելով թշնամու շարժվող ու անշարժ ամբողջ տեխնիկան, երբ թուրքական ԱԳՆ-ն կբողոքի, որ հայկական հոփ համակարգը թույլ չի տալիս, որ անգամ թուրք ճանճերը մոտենան Հայաստանի տարածքում տեղակայված կեղտին, երբ BBC-ն կհաղորդի, որ զորավարժություններից հետո հայ ռոբոտ գեներալը պարգևատրել է մարտում աչքի ընկած ռոբոտ զինվորներին, երբ նորադուզի թիվ 4 միջնակարգ դպրոցի հայ գրականության ուսուցչուհին իր արձակուրդը կանցկացնի Փարիզի Ռից հյուրանոցում, երբ ոչ թե Հայաստանից արտահոսած հայ ուղեղները կզարգացնեն օտարի գիտությունը, այլ ներհոսած օտար ուղեղները Հայաստանինը, երբ Երևանի փողոցներում անցորդներին խեղճ-խեղճ նայող ոչ մի թափառական շուն չի լինի, երբ Հայաստան մուտքի վիզա ստանալու համար Իսպանիայի քաղաքացիները ստիպված կլինեն իրենց բանկային հաշվի քաղվածքը ներկայացնել Հայաստանի հյուպատոսարանին, երբ ազգի խայտառակության խորհրդանիշ շքեղ դղյակներն առանց ափսոսալու կքանդվեն ու դրանց փոխարեն ծառեր կտնկվեն, երբ ԱԺ-ի նիստերին ժուրնալիստներից բացի ուրիշ ոչ ոք չի հետևի, որովհետև ոչ մի արտարոց բան չի սպասվի, երբ երկրի ղեկավարին հեռուստացույցով տոնից տոն կտեսնենք, երբ Apple-ը դատարան կդիմի, որ հայկական ծլնգ ընկերությանը թույլ չտան մենաշնորային դիրք գրավել համաշխարհային շուկայում, երբ հայկական ծիրանը Հայաստանում կմնա, որովհետև ոչ մի երկիր ի վիճակի չի լինի ավելի թանկ վճարել դրա համար, այդ ժամանակ մենք հանգիստ կարող ենք Վրեժ լուծել թշնամուց, եթե իհարկե համարենք, որ արդեն Վրեժ չենք լուծել, ու եթե դեռ թշնամի ունենանք։ Յուրաքանչյուր տարեմութ լավատեսական սպասումի գեղեցիկ խորուրդ ունի իր մեջ, բայց նախ և առաջ այն հետադարձ հայացք է, մտորելու, խորհելու և վերլուծելու արվածը, նախանշելու գալիքի ծրագրերը։ Հայաստանի համար շատ ծանր տարի էր, բայց մենք ուժեղ ենք, կհաղթահարենք, կապրենք ու կապրեցնենք։ Ցավոք սրտի ազգի դավաճանները կեղտոտ ու արյունոտ
ձերքերը անընդհատ հայ ժողովրդի հոգու մեջ են մխրճում, առանց այն էլ վիրավոր հոգին տակն ու վրա են անում, խառնում ու ցավեցնում, կանգ կառնեն արդյոք ոչ ոք չգիտի։ Այն, որ նրանք հոգի չունեն, դա դեռ չի նշանակում, որ պիտի Հայաստանը վերջնական կործանման տանեն, բայց ստացվում է, որ Թավիշը ինքն է տանում երկիրը կործանման, տալով ազգադավներին Հայաստանը վերջնականապես քար ու քան դանելու հնարավորություն։ Պատերազմի ողջ ընթացքում ոչ մի հարթակում չերևացող Նազենի Հովանիսյանը ակտիվացել է լայվ եթերներով կյանքի դասեր ու խրատներ է տալիս ժողովրդին, իսկ պատերազմի օրերին ամեն հայի, ամեն ձեռքի, ամեն օգնության կարիքը կար, իսկ Նազենին չկար։ Որպես հեղինակություն անցյալում մնացած եւ վերադարձ տենչացող իշխանությունների կխնդրեին Նազենին, որպեսի դասեր տալ երկիրը հիմնովին թալանած միլիարդատեր հետախուզման մեջ գտնվող Միքայել Մինասյանին, թերևս նրանք Նազենիի հետ ընդհանուր շատ բան ունեն, որից մեկն էլ խոհանոցն է։ Անդրադառնամ Էդմոն Մարուկյանին եւ նրա բաղձալի երազանքին։ Մարուկյանը ցանկանում է դառնալ վարչապետ, իսկ ես կխնդրեմ հիշեցնեք եւ գրեք մեկնաբանություններում Էդմոն Մարուկյանը ում է ծառայում, ինչպես է ծառայում եւ ինչու կամ ում հրամանով է տենչում դառնալ վարչապետ։ Ստացվում է Վազգեն Մանուկյանն արդեն հեջ, Էդմոն Մարուկյանը մեջ։ Ահա այսպես 17 կուսակցությունները շաբաթը 1 կարծիք ու թեկնածու փոխելով էլ պլանավորում են վերացնել Հայաստանը քարտեզի երեսից։ Ներկայացնում եմ Փայլակ Ուրուսյանի գրառումը, իսկ մեկնաբանությունները թողնում եմ ձեզ։ Սադրիչ Արմյուս հերուստալիքի եթերում Woman լրագրող Դավիթի եւ նախկին աշխատակից քննարկում էին հայկական ավիաուղիներ չունենալու հարցը։ Իսկ թե ինչու չունենք հայկական ավիաուղիներ եւ ով է մեղավոր, քողարկվում է։ Ժողովուրդ ջան, հիմնական մեղավորն ու հանցագործը Սերժն է, ով 1995 թվականին մենաշնորելով օթանավակայանի ավիովառելիքի լցակայանը եւ իր ֆինանսիստ այժմ հանգուցյալ Բաղդասարովի միջոցով սկսեց զբաղվել ավիովառելիքի ներմուծմամբ։ Ինչպես գիտեք, Սերժի ագահությունը սահմաններ չունի։ Նրանք ավիովառելիքը կրկնակի անգամ թանկ էին վաճառում մեր ավիաուղիների վրա, որի պատճառով կարողացան սնանկացնել մեր հայկական ավիաուղիները, իսկ այնուհետև վերջինս ամբողջությամբ սնանկացնելով սեփականաշնորեցին։ Իսկ 2013 թվականին Սերժը այն նվիրեց իր փեսա Միշիկին, որպեսզի վերջնականապես սնանկացնեն հայկական ավիաուղիները։ Խոսում էին պատրոն Դավիթից, ով Սերժի Վաչոյի պրոյեկտն է։ Նասեյրանի ու Խաչատուրովի միջոցով ոչ միայն զենք է մատակարարել բանակին, այլ Կիևից հատուկ ինքնաթիռ ով աղջիկներ էր մատակարարում իրենց եւ Հայաստան այցելող չինովնիկ հյուրերի համար։ Պատրոն Դավիթը միաժամանակ ֆինանսավորում էր Սերժի նախընտրական հանդիպումները, իսկ վերջում պատրոն Դավիթը իր հմուտ մասնագիտությամբ կարողացել էր քցել Սերժին, Սեյրանին եւ Խաչատուրովին ոչ պիտանի ռազմամթերք մատակարարելու համար։ Պատրոնը իր գործը շարունակում է նաեւ Դավիթ Տոնոյանի եւ որոշ հին սրիկաների հետ։ Նրանք վարչապետին թիկունքից հարվածել են, ինչպես մյուս հին ռեժիմի սրիկաները, որոնք համոզված եմ պատժվելու են։ Առայժմ այսքանը։ Ժողովուրդ ջան, միևնույնն է, մենք ենք Տերը մեր երկրի, առաջ Աստված։ Ալի Գևորքյանն իր Facebook-ի էջում գրել է. Բնության մեջ կա իրական բնականոն երևույթ։ Երբ մրջյունների ընտանիքը ձևավորված եւ կազմակերպված, ամեն մրջյունը կատարում է իր պարտականությունը։ Մայր մրջյունը անընդհատ խնամքի եւ ձվադրման պրոցեսների մեջ է։ Կան խնամողներ, կան խնամակալներ, կան պարեկայիններ, կան զինվորներ, կան աշխարազորայիններ, կան աշխատավորներ, կան եւ իհարկե անդամալույցներ եւ դրսից ներթափանցող սադրիչ սորթի հալանչի ցեղատեսակներ։ Ինչքան էլ քանդվել, ջրհեղեղներից ու հողմերից կործանվել է, նորից ու նորից ձևավորման է ենթարկվել։ 17+, դուք բոլորդ այն կործանիչ ու քայքայող դավադիր տեսակն եք։ Դուք ձեզնից ոչինչ չեք ներկայացնում, դեռ քիչ չէ, նույնիսկ անամոթաբար պահանջներ եք առաջ քաշում։ Շուտով ժողովրդի ցասումի հողմն ու ջրհեղեղը ձեզ կավիրի։ Սիրելի հետևորդներ, շնորհավոր Գալիկ Ամանոր, թող այն բոլորիս համար լինի հաջողությունների, ձեռքբերումների եւ նվաճումների տարի, քանզի յուրաքանչյուրիս հաջողությունից է կախված երկրի հզորացումը։ Հավերժ փառք տալով մեր նահատակներին պիտի հիշենք, որ մենք ողջ մնացածներս նրանց պարտք ենք մնացել եւ պարտավոր ենք հզորացնել ու շենացնել մեր երկիրը, հանուն նրանց, հանուն մեզ, հանուն մեր սերունդների։ Հիշենք, որ ամեն բան ժամանակավոր է, ժամանակավոր է նաեւ կյանքը։ Հավերժ է միայն Հայաստանը։ Պինդկացեք, առողջ եղեք, հավատացեք ձեր ուժերին, կամքին նվիրմանը եւ հաղթանակը ուղեկից կլինի ձեզ ողջ կյանքի ընթացքում։